ինները, մեր քաղ բանտարկյալների նկարները, դան եվրոմիության անդամների։ Իրանք թողնա են, էլի հասկանան երկրում ինչ է կատարվում։ Նիկոլա ռեժիմը ոնց է ոտնարում Հայաստանի Հանրապետության քաղաքացու սահմանադրական իրավունքները։ Ու գալու է այդ օրը, որ Նիկոլը չլինի, ու չի լինելու, ոչ մի իշխանություն ավերջի։ Ես ուզում եմ հաթար, խնդրեմ էլի դարձյան, ես ուզում եմ հաթար ցույց տամ այս մարդկանց նկարները, դուք էլ տեսնակ էլի օգնելը։ Սա մեր ռազմագերին է ժողովուրդը։ Մեր քաղ բանտարկյալ ընկերները Վազգենը եւ Նարեկը Սամսոնը։ Սա այն մեր հայկական եկեղեցիներն է, որոնք մսկիթ են սարքել Ադրբեջանը, բայց լուր են մեր հայկական պապական։ Սա այն իրականությունն է, որը որ ոստիկանությունը բռնապետական ռեժիմի հրահանգով ոնց են քաշ տալի մարդկանց, ոնց են ծեծի ենթարկում մարդկանց։ Եվ վերջապես, պետք է ասենք, որ Ադրբեջանի ոչ նավթը, ոչ գազը հայ այյունից թանկ չի։ Դավիթ Տոնոյանը չկար է քաղաքանտարկել մեր։ Ճիշտ ասել, ես Դավիթ Տոնոյանին չեմ համարում քաղաքանտարկել։ Ասում եմ, թե դուք ճաշնել եք ցանկությամբ քաղաքանտարկել։ Դե եթե Դավիթ Տոնոյանը այդքան փակայալ կարա խոսի, ես կասեմ։ Նույն իրա պաշտպանի միջոցով հրապարակայինորեն հայտարարություն ասել են։ Դե ես չեմ կարող պատասխանել Դավիթ Տոնոյանին փոխարեն, բայց ես չեմ համարում ինձ քան մարդը, որովհետև կարոցի 4 օրվա պատրաստում ես եղել ավելացնել Դավիթ Տոնոյանին։ Ես ասեմ, իր հայկական եկեղեցին են շուշի։ Հիմա սպասում եք մարդա Այսօր իրականորը Եվ պայքարել բոլոր վայրերում, լինեն դա միջազգային կառույցներ, լինեն դա Երևանի փողոցներ, լինեն դա մարզային ճանապարհների փակումների ժամանակ եւ բազմաթիվ այլ տեղերում յուրաքանչյուր առիթի եւ այլն։ Ուստի այս պահին մենք պետք է ցույց տանք մեր սոլիդարությունը Հայաստանի Հանրապետության բանտերում գտնվող քաղաքական բանտարկյալների։ Ազատություն, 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 ազատություն Հայաստանի Հանրապետությունում գտնվող բոլոր քաղաքական բանտարկյալներին։ Freedom to all political prisoners in Armenia։ Ժողովուրդ ջան, քանի որ մենք չենք պատրաստվել, հանկարծ ասեմ, որ սա ինքնաբուխ հավաք է։ Ճիշտ ասած, նամակի ժամանակ է չունեցանք, որ բաց Ժողովրդավարության եւ մարդու իրավունքների պաշտպանության քարոզիչ Եվրոմիությունը որևէ արձագանք չարեց, առավել եւս իր լրությամբ համաձայնություն տվեց եւ աջակցեց Ադրբեջանի այդ անմարդային եւ ահաբեկչական գործողություններին։ Ընդամենը մի քանի օր առաջ դենից պարզ էր դարձել, որ նախին մեր նախարար եւ շատ Հայրենասեր հայ Ռուբեն Վարդանյանը հաշադուլ էր հայտարարել, քանի որ վերջինիս հնարավորություն չեն տալիս օրեր շարունակ կապվել իր ընտանիքի անդամների հետ, եւ միայն ինչ-որ հրաշքով կարողացավ կապ հաստատել, վերջնական ճնշումների արդյունքում կարողացավ կապ հաստատել եւ վերջնականին հրաժարվեց հաշադուլից,
այս ամեն ինչը խոսում են նրա մասին, որ ատը մենք։ Բայց դու ինչի համար է կստե։ Ուշային եք պասարկու։ Թուրքի, թե թուրքի վերածոյի։ Դու պետք է ֆիքսեք, որ Տավուշը հայկական է, Նիկոլը թուրքական։ Արցախը հայկական է, Նիկոլը թուրքական։ Ես ամեն ինչի փողի հետ մեկտեղ, ես ուզում եմ իրո սրտան ողջունեմ մեր ոստիկաններին, պարոն այդ սպաներ, ես բարձր աշխան պատվիրակ, բարձր աշխան ոստիկաններ ընկերներ ունեմ, բոլորի ողջունում եմ, փոքր ողջունից միջև եմ ամենամեծ գեներալին, տղե, ես իշխանությունը գնալու է, ես ձեզ հետ խոսք եմ տալ, ծաղն ալնելու, միսոնն ալնելու է, միսոնն ալնելու, տղե, դուք մնալու է, մենք խոսք ենք տալի, որ ազատագրենք երկիր ես թուրքը հապատակ իշխանություններին, նաև ազատագրելու ենք ձեզ ես թուրքը հապատակ իշխանություններին, մենք ձեզ սիրում ենք, մենք ձեզ թշնամին չեք, սիրելի ոստիկան։ Բաղ բանդարկյալներ, բաղ բանդարկյալների թիվը ինքան մեծ է մեր երկրում, անկեր, որ ես զարմանում եմ, թե ոնց ենք մենք հանդիստ գնում, երբ մեր ընկերներին տանում եմ դեր, անհինը պատճառներով, որ իրը դարեց վեկալենք Նարեկ Սամսոնյանին, ով ազիսել լրատվականի հիմնադիրնա, ով իմ մեր նիմի հիմնադիրնա, Վարդես Զարաթեյանի է, ասաց խոսկի իրավունքի, ֆրտնահարումը, հոտոզը պոչով չինլու, հարկելու դիպորտներ, ինչ են ասել, իրադանությունը ներկայացել են Հանրությանը, ովը Նիկոլ Փաշինյանը, այդ իրադանությունը ըստ ցանկացած ժողովուրդ, եթե դուրս բաց հարցում անե, առանց վախենալու ժողովուրդը ասում են ովը Նիկոլը, ես եմ ասում, ժողովուրդը ասում որ թուրքա, Նիկոլ Զավաչյան, Նիկոլ Զավաչյան, Նիկոլ Զավաչյան, Ավաճան, դիկոլ, ռոքին, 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 ռոքին